Սիրիայի բոլոր նահանգներուման ջատվել է էլեկտրամատակարարումը, երկրի էներգետիկայի նախարարությունից հայտնել են, որ հոսանքի մատակարարման հանկարծակի խափանման պատճառները ճշտվում են եւ աշխատանքներ են տարվում առաջիկա ժամերին շտկելու իրավիճակը։ Հոսանքազրկման պատճառով խնդիրներ են առաջացել տեղեկատվական համակարգերի աշխատանքում։ Հոսանքի խափանման պայմաններում էլ հրադադարը շարունակվել է։ Ամեն օր հրադադարի ռեժիմին են միանում նոր զինված խմբավորումներ, որոնք կռվում էին կառավարական ուժերի դեմ։ Միայն Համայում խաղաղության գործընթացին է միացել 30 համայնք։ Շատերն էլ ռիսկի չեն դիմում վախենալով իսլամիստների վրեժխնդրությունից։ Պարզվել է Ստամբուլի ոստիկանության բաժանմունքի վրա հարձակում կատարած երկու կանանց ինքնությունը։ Ըստ թուրքական ոստիկանության նրանք հեղափոխական ժողովրդական փրկության կուսակցության ճակատի անդամներ էին։ Կինահաբիկիչները նռնակ են նետել ոստիկանության շենքի ուղությամբ ապակարակել ոստիկանների տեղափոխող ավտոբուսի վրա։ Ահաբեկչական հարձակման հետևանքով զոհեր չկան, մեկ ոստիկան է վիրավորվել։ Կանանց հաջողվել է հեռանալ դեպքի վայրից ու թաքնվել մոտակա շենքերից մեկում։ Իրավապահները հետապնդել են նրանց, շրջափակել շենքը և կանանցից պահանջել են հանձնվել։ Ահաբեկիչները սակայն դիմադրություն են ցույց տվել, ըստ վերջին տեղեկության կանայք վնասազերծվել են։ Միգրանտները դիմել են ֆրանսիական Կալե քաղաքի ճամբարում վրաների վերացման դեմ բողոքի նոր հուսահատ քայլի, իրանցի 8 ներգաղթյալներ կարել են բերանները, երբ նրանց վրանը քանդել են։ Կարած բերաններով ու մենք մարդիկ ենք, որտեղ է ձեր ժողովրդավարությունը, որտեղ է մեր ազատությունը, ցուցապաստառներով նրանք շրջել են ճամբարով։ Փախստականների շատերը ինշան Կալեի ջունգլի կոչվող ճամբարի հարավային հատվածի կացարանների ապամոնտաժման հրդեհել են իրենց կացարանները։ Կալեում ապրող ներգաղթյալների ելույթի բողոքը պայմանավորված այն հանգամանքով, որ նրանք չեն ցանկանում մնալ Ֆրանսիայում։ Նրանց նպատակը Մեծ Բրիտանիա մեկնելն է, իսկ այդ երկիրը պատրաստ է քիչ թվով փախստականներ ընդունել։ Աշխարհը քննարկում է Պենյանի նոր սադրիչ քայլը, Հյուսեին Կորեայի նկատմամբ նոր պատժամիջոցների մասին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումից մի քանի ժամ անց Պենյանն արձակել է փոքրիկ հեռահարության 6 հրթիռ, որոնք 150 կիլոմետր անցնելով ընկել են ճապոնական ծով։ Սեուլն ու Տոկիոն իրենց բողոքն են հայտնել կատարվածի հարիթով։ ՄԱԿ-ում Հյուսեին Կորեայի ներկայացուցիչը հայտարարել էր, որ իր երկիրը չի ճանաչի որոշման օրինականությունը և չի դադարեցնի միջուկային ու հրթիռային զենքի վրա աշխատանքները։ Միջազգային սահմանափակումների ընդլայնմամբ ՄԱԿ-ը պատասխանել է Հյուսեին Կորեայում հունվարի 6-ին իրականացված միջուկային փորձարկմանը։ Ընդունված որոշման համաձայն մանրամասն ստուգման պետք է ենթարկվեն հյուսիսկորեական սահմանով անցնող բոլոր բեռները, սև ցուցակում են հայտնվել 16 պաշտոնյա և 12 կազմակերպություն։ Մոսկվայում 4-ամյա երեխայի սպանության մեջ կասկածվող ուզբեկուհու հայրը ներողություն է խնդրել դստեր արարքի համար։ Նա բացահայտել է մանրամասներ Գյուրչեհրա Բոբուկուլովայի առողջական վիճակի մասին։ Պարզվել է, որ մարդասպանը 2002 թվականին բուժվել է հոգեբուժարանում։ Կասկածյալը դատարանում խոստովանել է, որ հացագործությունը վաղուց էր ծրագրել և այժմ զղջում է, բայց բացի Աստծուց ոչ մեկին չի պատրաստվում ներողություն խնդրել։ Ի դեպ, իրավապահ մարմինները Բոբուկուլովայի հեռախոսում գտել են երկու տղամարդու հեռախոսահամար, որոնք կապված են միջազգային ծայրահեղականների հետ։ Մարիամ Գտարյան, Առաջին ալիքը։